Եղրխվվ է հաջողովի միգրացիայի հանձնաժողովի կողմից նախապատրաստվող Լաչինի միջանցքի շրջափակման հումանիտար հետևանքները վերտարությամբ զեկույցը ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը արժևորել է ՊՀ-ժողովի մոնիտորինգի հանձնաժողովի Հայաստանի հարցերով համազեկուցողներ Կիմո Կիլյունենեի և Բորյանա Աբերկի հետ հանդիպմանը։ Խորհրդարանի նախագահը բարձր է գնահատել ՊՀ-ժողովի և համազեկուցողների աշխատանքն ու ներգրավվածությունը, նշելով, որ տեղյակ է նրանց Լաչինի շրջափակման առաջինիսկ օրերին առած հայտարարության վերաբերյալ։ Ալեն Սիմոնյանը կարևորել է համազեկուցողների այցը Հայաստան, որի նպատակն է Լաչինի միջանցքի ապօրինի արգելափակման հետևանքով ստեղծված իրավիճակին ծանոթանալը։ Նա ընդգծել է սահմանամերձ մարզեր համազեկուցողների նախատեսած այցելության և Հայաստանում հանգրվանած արցախցիների հետ հանդիպման անհրաժեշտությունը։ Հանդիպմանը մանրամասներ են ներկայացվել Լաչինի միջանցքի ճգնաժամի և դրա հետևանքների մասին։